Canavar Nez. Dalber Canavar Nez. Martkayin vakti, martkayin goyutyan, martkutyan, patmutyan. Canavar Nez, Canavar Nez. Goyutyan arahet nez. Dalber, dalber Canavar Nez. Այս ճանապարհը սկսվեց 1987-88 թվականներին։ Սունդուկյանի մայր թատրոնի դռներից դուրս եկավ Մհեր Մկրտչյան վարպետը։ Դուրս եկավ հոգնած ու նեղացած։ Նեղացած իր ընկերներից, նեղացած նորին մեծություն թատրոնից։ Դուրս եկավ ու ճանապարհ ընկավ։ Մեծ, երկար ճանապարհ։ Մի վերջին ճանապարհ, վարպետի ճանապարհը դեպի թատրոն։ Փորձենք մենք էլ մտովին վարպետի հետ միասին անցնել այդ ճանապարհը։ Մհեր Մկրտչյանի ճանապարհը դեպի Մհեր Մկրտչյանի արտիստական թատրոն։ Մայր թատրոն, որ ասում եք, ամեն անցորդել ինձ ասում է, ախր մայր թատրոն գնա։ Է փոքր Հայաստանը ինձ գնա, այսինքն այգու այդ տեղից գնա այնտեղ։ Նախ մայր թատրոնը վաղուց չկա։ Հիմա այնտեղ որ կա գոյություն ունի, դա իմ ընկերոջ, 30 տարվա, 35 տարվա ընկերոջ, Խորենի թատրոնն է, ոնց որ սա իմ թատրոնն է։ Մարդ աշխատում է, այստեղ շենքի հարց, դա որ դուք ասում եք։ Շենքի հարցը մի շենք էլ ինքը կճարշուն կկաներ էլի, շենքն է այստեղ միայն։ Այդ թատրոնը չկա, իսկ թատրոնի համար պետքապետությունը մտածի, որ ուզում է պետական թատրոն լինել, եւ դա դոտացիա փող տալ բանանել, բաժաս թող դա, խնդրեմ թող դա բաժաս տասեցի մի բան։ Թող դա, բան, փող թող դա, բայց ինչի համար։ Դարձեք ասոցիացիա այդ թատրոնը, ի միտքս դա ես դարա վերջի ժողովի միտքս եմ դուրս եկել։ Առանց գլխավոր ռեժիսուրի, գոլեգա, որտեղ ազգի թատրոնն է դա, թո բեմադրի, երբ ես, երբ Խորենը, երբ մյուսը, իմ թատրոնը հիմա դները բաց է, բոլորը կարող են բեմադրել, ես կարող եմ իրան թողնել փորձի, տրամադրել բան, դասն հետո դեկարացիա սարքենք, թե չէ, լավն է, տեսեք, երիտասարդը երազումը չի կարող, ասում եմ, լսի գիտես, ստացվում է, ստացվում է հարրի մեն դեկորացիա։ Կա մարդիկա, բերում ուզում ես դերասան, գիտես Փափազյանն էր երազում, ունենալ արվեստանոց, ոչ թե ինստիտուտ, ոչ էլ ստուդիա, միայն դերասանություն պատրաստելու բանի, ես պա չեմ պատրաստելու, ես ընդհակառակը մի սերունդ կար մեզնից հետո սերունդը, որը որ ամենավերջին ոչրակոցի նման եղերն կատարվեց նրա գլխին։ Դա Ջիմյանի ուսանողներն են, իմ ուսանողներն են, ուրիշի ուսանողներ կան այնտեղ, որոնք այսօր արդեն 30-ից 35 տարեկան են։ Նրանց թատրոնը պետք է լինի, և այդ արվեստանոցի, որը պետք է լինել ընտրյալներ, 30-100 հոգուց 7 հոգի, թե ինչ կան այսպես, մենք ունենք, կարողանանք գտնել երևի, որոնց զուտ արվեստը, դերասանությունը, իր պատմությամբ, իր ամեն ինչով անելիք։ Մենք ուզում ենք, որ այստեղ, ես ուզում եմ, որ ես եմ ուզում այդ բանը, ուզում եմ, հիմա ես խաղում եմ մի միայն նրա համար, ոչ թե ես, որ քիչ եմ խաղացել, ասեցի արդեն, որ ես սիրում եմ այս դերը, և ես ուզում եմ խաղալ էլի դեր, այսպես, բայց դա թատրոն չէ դեր, որովհետև դա, եթե իմ անունն է այնտեղ գրած, նշանակում է, բան, հյուրախաղ կաստրոլի պես բան է դա, ոչ, ես լինեմ թատրոնում, ես տարիքոտ եմ արդեն, եւ կամաց-կամաց ես թատրոնը պիտի հանձնեմ իմ ընկերներին, երիտասարդ ընկերներին, ինձ հասկացող, Հաջիմյանին հասկացող, սիրող այդ մարդկանց։ Ու սկսվեց վարպետի վերջին ճանապարհը, վերջին ճանապարհը դեպի նորին մեծություն թատրոն, ճամփորդություններ, հյուրախաղեր։ Այսինչ երկար ճամփորդություն է։ Ինչպես ինքը կասեր Մուրայալից միջև Ապարան։ Գնդուն ես եք պայ, չեմ ուզել կեսի, գնդուն։ Դու ինչ կխարդվիս մեր գործին, դու կեսի ինչ։
Da bin du gewinnt, da hast du mich gesicht und anders. Ներկայացումներ ու նորից փորձեր ու նորից ճանապարհ եւ ճանապարհի վերջը Վարպետի Կարապի երգը հացագործին կինը ներկայացումը Zayrı, aykan vatakuyun pıştığı ne?
Sincerum, sayırım. Վերջանիկ եմ, որ իմ տղա ասել, տեսավ Մհեր Մկրտչյանի այս դերակատարումը եւ աստված թող մեզ բոլորիս այսպիսի թատերական ծեսերի ավելի հաճախ հավաքի։ Մեր օրերի մեջ նման փայլատակումները քանի գնում են շատ ավելի հազվագյուտ երևույթ են դառնում։ Սրանք էին վարպետի վերջին բառերը հայ բեմում։ Ճանապարհն ասես մի պահ կանգ առավ, բայց ընդամենը մի պահ։ Մհեր Մկրտչյանի համախոհները, նրա նվիրյալ կողակից Թամար Հովանեսյանի գլխավորությամբ շարունակեցին վարպետի դժվարին ճանապարհը, ճանապարհը, որ պիտի տաներ դեպի տաճար, դեպի թատրոն տաճար, ստեղծվեց Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնը, որպեսի հավերժացվեր վարպետի անունն ու գործը իրականանային նրա երազները։ Թենեսի Ուիլյամս ապակե գազանանոց, բեմադրությունը Արմեն Էլբակյանի, դերերում Տիգրան Ներսիսյան, Նելլի Ֆերանյան, Թամար Հովանեսյան և ուրիշներ։
Եվ շարունակվեց Վարպետի ճանապարհը։ Որոնք օգնել են այս ներկայացման և թաղվում ու վերածնման երկրորդ կյանքը երկրորդ երիտասարդությունն ապրելու գործում, ես խախտում եմ համեստության բոլոր կանոնները և փորձում եմ երկու բալանսել։ Թատրոնը շատ շնորհակալ է, ներկայացումը ֆինանսավորող Լենսեյ ֆիրմայից, Տարոն ֆիրմայից, որ կահույքն է նվիրել, ներքին գործերի նախարարությունից, շնորհակալություն Մհերին, որ մեզ էս պիսիս մեր։ Ես վերջում շատ շնորակալ եմ իմ թշնամիներին, չուզողներին, նրանց, ում որ հրավիրել եմ և բացակա են, և ուզում են խորացնել այդ թշնամությունը։ Եթե չլինեն նրանք, մենք այսքան ուժ չենք ունենա հաստատ։ Շնորակալ եմ։ Եվ նորից ճանապարհ, նորից դժվարություններ, նորից ճգնաժամ։ Եվ Թամար Հովհաննիսյանը գտնում է այս վիճակից թերևս լավագույն ելքը։ Հիշեցիք, Սասունդուկյանի անվան թատրոնի ծառայողական մուտքն է, որտեղից 1988-ին դուրս եկավ Վարպետը։ Ճակատագրի վերումով հենց այդ նույն թվականին այս դռնով ներս մտան թատրոնի մի քանի երիտասարդ նվիրյալներ, որոնք թատրոնի տանիքում հիմնեցին Գոյ թատրոն լաբորատորիան։ Միշել դեգելդարոտ խեղկատակների դպրոց, թատրոնի առաջին ներկայացումը բեմադրության հեղինակ Արսեն Աբրահամյանը։ Լուիջի Պիրանդելո, վեց պերսոնաժ հեղինակ որոնելիս, բեմադրության հեղինակ Արմեն Մազմանյան։ Հյուրախաղեր, փառատոններ, մրցանակներ, Էժեն Իոնեսկո, Ռնգեղչյուր, բեմադրության հեղինակ Արթուր Սահակյան։ Օպերա, օպերա, ըստ Վիլյամ Սարոյանի, ներկայացման հեղինակ Սամսոն Ստեփանյան։
Հոդո սպասելիս կամ սոված ունիհար միշուն Սեմյուել Բեքետի, ներկայացման հեղինակ Արթուր Սահակյան։ Բացի այս ամենից տասնյակ համերգներ, բոլորը երաժշտական վերնատուն, շոուներ, հեռուստա շոուներ, հիշում եք, շոու! Բարի երեկո, հարգելի բարեկամներ, բարի երեկո, սիրելի հայրենիքից, այսօր այն օրն է, երբ մեզ եթեր են տրամադրել, եւ հենց այդ կապակցությամբ մենք ծայրաստիճան ուրախ ենք, ծայրաստիճան գրգռված, երիտասարդությամբ ավյունով եւ հայրենիքին ծառայելու մարմաջով լի, եւ հենց այդ կապակցությամբ մաեստրո, դուշ! Մորացա, շնորհավոր եմ ձեզ, բոլորի նոր տարին, ես խնդրում եմ այդ ամենը անել հանդիսավոր կերպով, ուրեմն շնորհավորում եմ ձեզ, մենք շնորհավորում ենք ձեր բոլորի նոր տարին, մենք ուրեմն շնորհավորում ենք, չնայած ես կտրականապես դեմ եմ դրան, բայց ես մենք միասին շնորհավորում ենք ձեր բոլորի նոր տարին, ձեր բոլորի նոր տարին շնորհավոր ձեզ, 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 միրոք, միրոք, ուրեմն մենք նորից եկա, ձեր բոլորի նոր տարին շնորհավոր, ձեր բոլորի Ձեր բոլորի նոր տարին շնորհավոր։ Ձեր Ճանապարհներ, ճանապարհներ, եւ ճակատագրի բերվով այդ ճանապարհները հատվեցին, ինչպես ասում էր Թամար Հովանեսյանը, փոխադարձ ցանկությամբ երկու թատրոնների հարսանիք, Թամար Հովանեսյանի համախոհները եւ Գոյ թատրոն լաբորատորիան կարծես թե գտան լուծումը, Մհեր Մկրտչյանի սկսած ճանապարհը շարունակելու, նրա անունը հավերժացնելու և Գոյ թատրոն լաբորատորիայի գոյությունը ապահովելու, երջանկության ու բերգրանքի պահեր, նվիրյալ անուններ, դեմքեր, Թամար Հովանեսյան, Նարե Հայկազյան, Մկրտիչ Մկրտչյան, Տրթատ Մակարյան, Նարե Հայկազյան, Մարինե Պետրոսյան, Թամար Հովանեսյան, Արթուր Սահակյան, Արթուր Սահակյան եւ Արմեն Մազմանյան, Սամվել Սեթրակյան եւ Արմեն Մազմանյան, եւ այլ նվիրյալներ, ու
Ուղ շարունակվեց ճանապարհը։ Ճանապարհ դեպի նորին մեծություն թատրոնը։ Հարսանեքից ծնվեց Մհեր Մկրտչյան թատերատունը։ Իրականացավ Վարպետի Վաղեմի երազանքը։ Ազատ թատրոն ստեղծելը։ Ունորից փորձեր, ներկայացումներ, Խաթաբալադա։ Բեմադրության հեղինակ Արթուր Սահակյան։ Արտալրություն, նախագիծ ներկայացում, հեղինակ Համլետ Հովանեսյան։ Իվանյան, 12 տարի անց, դասական և ռիթմիկ մնջախաղ, Մհեր Մկրտչյան թատերատուն։ Ճանապարհը շարունակվում էր, ճանապարհը, որ բերեց մեզ բոլորիս այս ճանապարհորդության վերջում Կոմիտասի անվան պանթեոն, ուր հանգչում է մեծ վարպետի Աչյունը։ Մեզ մեզի փորձություն, այլ փրկյած մեզի շարե, ձիքո արքայություն և զորություն և փառք Հավիտյանս ամեն։ Այդ օրը Մհեր Մկրտչյան վարպետի ծննդյան օրն էր։ Ծննդյան օր, որ հավաքել էր իր շուրջ մեր ազգի մտավորականության ու արվեստի ահելներին ու ջահելներին։ Մարդիկ հավաքվել էին Մհերի տանը, հավաքվել էին Մհերի սիրածի պես մի կտոր հաց կիսելու, ասելու, խոսելու, հիշելու ու լալու։